Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք Վճռաբեկ դատանի հակակոռուպցիոն պալատի կոռուպցիոն հանցագործությունների դատական կազմի դատավորի թեկնածությունները եւ 3 թեկնածուներից 2-ը չեն ներկայացել ազգային ժողով։ Ցավոք սրտի, սա արձանագրում համար 1, որը շատ բացասական արձանագրում է, որովհետեւ ընտրություն նշանակում է ունենալ այլ ընտրանքի հնարավորություն, եւ այդ այլ ընտրանքի հնարավորությունը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն ու օրենսդրությունը մեզ տվել է։ Իմ գործընկերներն արդեն խոսեցին այս իրավիճակի բարդության մասին, եւ ես ուզում եմ շարունակել այս անկեղծ խոսակցությունը եւ հրապարակային խոսակցությունը եւ հրավիրել մեր դատական համակարգի ներկայացուցիչների ընդհանրապես այս քննարկումներին, այս դիսկուրսին նույնպիսի ուղիղ եւ անկեղծ քննարկումներով հանդես գալ։ Իրավիճակը հետեւյալն է, որ կան դեպքեր, երբ որ որոշ գործընկերներ դատական համակարգի մտածում են գուցե, որ քանի որ իրենք գալու են ազգային ժողով եւ չեն ընտրվելու, հավանաբար կարող են նաեւ, որտեւ երյակից մեկը պիտի ընտրվի, եւ մյուսները կարող են ստանալ 0 ձայն դիցուկ, դա իրենց համար ստեղծում է, այսպես ասած, ռեպուտացիոն խնդիր, որովհետև նրանք հարգված մարդիկ են, իրենց ոլորտի կայացած անձնավորություններ, եւ գալ ազգային ժողով ստանալ 0 ձայն եւ հետ վերադառնալ դատական համակարգ, դա նրանց համար հարված է հեղինակությանը։ Գուցե այլ հավասար պայմաններում կարելի կլիներ այս տրամաբանությունը կիսել, բայց ոչ այս դեպքում, որովհետև մենք խոսում ենք ընտրության մասին։ Ցանկացած ընտրության գործընթացում լինում են ընտրվողներ եւ չընտրվողներ։ Եվ այս տրամաբանության ուղիղ շարունակությունն է հետեւյալ մտայնությունը, որը կրկնակի անընդունելի է, որ կարողա լինեն գործընկերներ, ընդ որում արդեն ոչ միայն դատական համակարգի, այլ այլ մարմինների, որոնք կարողա մտածեն այսպես. դե եթե պիտի չընտրվեի, բախի առաջադրվեցի։ Է, դա ինքնին ընտրության փաստի դեֆորմացիա է, հասկանում եք, որովհետև եթե դու թեկնածու ես, հավասարապես կարող ես նաև չընտրվել։ Ոնց որ կարող ես ընտրվել, այնպես էլ կարող ես չընտրվել, որևէ երաշխավորված թեկնածու ազգային ժողով չի գալիս։ Եվ այստեղից սահուն անցում կատարեմ արդեն պարոն Թորոսյանի բերած, ուրեմն, խնդրին, որ երբեմն ընդհուպ մամուլի միջոցներով տարբեր, ուրեմն, շահարկումներ են գնում, որ արդեն, ուրեմն, կան բաներ, ֆավորիտներ, արդեն կան ցանկալի թեկնածուներ, եւ ահա քաղաքական մեծամասնությունը հիմա այդ ֆավորիտներին կհաստատի, եւ այլն, եւ այլն։ Ես ուզում եմ այս ամբյոնից պաշտոնապես փարատել բոլոր այս կասկածները, թե դատական համակարգի, թե լրագրողական համայնքի, թե մեր քաղաքացիների համար, թե մեր քաղաքական դաշտի գործընկերների համար չկան ֆավորիտներ։ Եվ կոնկրետ քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը չի առաջնորդվում ֆավորիտների տրամաբանությամբ։ Ասեմ ավելին, մինչև այս պահը քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը չունի որոշում, թե որ թեկնածուին է ընտրելու, մանավանդ որ մենք 3 թեկնածուներից 2-ին չենք լսել։ Եվ դա ինքնին ընտրության գործընթացի տեսանկյունից բավական թուլացնող հանգամանք է։ Եվ ես ուզում եմ նորից օգտվելով այս առիթից կոչ անել, հորդորել մեր դատական համակարգի գործընկերներին։ Մենք վստահ ենք, որ դատական համակարգում կան արժանավոր մարդիկ, ովքեր ում կարիք ունենք ինքներս էլ լսելու, և ում կարիք ունի լսելու նաև մեր հանրությունը։ Այս համակարգը երյակներով թեկնածություններ բերելու նաև հիանալի հնարավորություն է դատական իշխանությունը ժողովրդին մոտեցնելու համար, որովհետև դատարանները զրկված են այդ հնարավորությունից, որովհետև այսօր, երբ որ մեր հանրության մեջ դատավորների ու դատական իշխանության նկատմամբ կա ստերեոտիպացված, երբեմն բացասական վերաբերմունք, դա նաև նրանից է, որ իրանք չեն տեսել դատարանների մարդկային դեմքը, որովհետև իրենց կարծիքով դատարանները, չգիտեմ, ասենք ինչ-որ փակ քրմական կաստա է, մեկի համար դատարանները կոռումպացված բան են, ինչպես որ իշխանության տարբեր այլ թևերը, այսինքն կան հստակ ձևավորված ստերեոտիպներ։ Այս ստերեոտիպերը կոտրելու լավագույն միջոցը ստերեոտիպի օբյեկտի հետ հանրության հաղորդակցումն է։ Իսկ ինչ ավելի լավ պլատֆորմ կարող է լինել հանրության հետ խոսելու, եթե ոչ հանրապետության ամենաբարձր ամբյոնը։ Եթե ես ինձ պատկերացնում, եթե ես լինեի դատավոր կամ դատական համակարգի ներկայացուցիչ, և ցանկանայի առաջխաղացման,
Ինձ համար հիանալի հնարավորություն կլիներ գալ այս ամբիոնից հնարավորություն ունենալ խոսելու իմ հանրության հետ, որովհետև դատական պետությունում իշխանության բոլոր թևերի, բոլոր անխտիր թևերի աղբյուրը ժողովուրդն է, ժողովուրդը, որ դատավորները այո չեն ընտրվում ուղիղ բանով, ներկայացուցչական առաջնային մանդատով, բայց դատական իշխանության հիմքն էլ է ժողովուրդը, եւ այդ հիմքի հետ հաղորդակցումը տեղի ունենում հենց այստեղ, եւ հենց այստեղ է կարևոր, որ մենք երյակի մեջ ունենանք երեք թեկնածու, ովքեր կգան եւ անկախ ընտրության արդյունքից, անկախ որևէ արդյունքից կգան եւ որպես դատավորներ կխոսեն իրենց հանրության հետ, կպատմեն ինչ ընդհանրապես կատարվում է երկրում, ինչ ընդհանրապես իրավունքը, ինչա դատավորը, ինչու են կայացվում այս կամ այն վճիռները. Որտեվ պարզ է, չէ, միշտ ցանկացած դատական որոշման արդյունքում լինում են դժգոհողներ, չի կարող այդպես չլինել, միշտ այն հատվածը, որի շահերը չեն բավարարվել, դժգոհ ամնում դատական համակարգից, բայց եթե դատական համակարգին ինքը կարողանա հաղորդակցվել, ներկայացնել իր որոշման հիմքերը, պատճառները, ես վստահ եմ, որ մեր հանրությունը դա հիանալի կհասկանա։ Ես էլի եմ ասում, դատական իշխանության հիմքը ժողովուրդն է, ինչպես որ օրենսդիր և գործադիր իշխանության հիմքը։ Եվ գալով այստեղ հնարավորություն ունենալով ժողովրդի ներկայացուցչական մարմնում խոսել դատական իշխանության մասին, հիանալի հնարավորություն է դատավորների և դա մեր ամբողջ դատական համայնքի համար։ Եվ ես հրավիրում եմ, հորդորում եմ, առաջարկում եմ, որպեսզի մեր ապագա բոլոր թեկնածուները, բոլոր երյակների անխտիր գան և ներկայանան այստեղ։ Եվ ես ասում եմ, որ մենք չունենք և չենք ունենալու ֆավորիտներ։ Խնդրում եմ ձեր մտքում սա մշտապես ունենալ, որը չկաշկանդի ձեզ այս կամ այն կերպ։ Եվ որտեղ հիմա փաստացի ես որպես խմբակցության ղեկավար, խմբակցության անունից ելույթի ժամանակ ասում եմ, այս պահի դրությամբ մենք դեռևս չունենք որոշում, թե ում ենք ընտրելու։ Եվ փաստ չի, մենք ընդհանրապես ընտրելու ենք, թե չենք ընտրելու։ Կունենանք որոշում, քվեարկության արդյունքում դա պարզ կլինի։ Հետևաբար ես նորից չափազանց կարևորում եմ սահմանադրության, օրենսդրության ընձեռած այս հնարավորությունը մեզ, և կարծում եմ, որ չնայած քննարկումներ երբեմն աշխատանքային կարգով լինում են, իսկ կարող է այս երյակների համակարգը հանենք, իսկ կարող է, ես կարծում եմ, որ չպետք է հանենք։ Որտեվ կարծում եմ, ոչ թե պետքա օգտագործենք այս համակարգի տված հնարավորությունը, եւ ոչ թե ասենք, դե հնարավորությունը չկարողացանք օգտվել, դրա համար մենք եկեք գործիքից ազատվենք, ոչ, մենք պետք է սովորենք գործիքի հետ աշխատել։ Մենք մեր մասով, որպես ազգային ժողով եւ որպես պատգամավորներ, դատական իշխանությունն էլ իր մասով։ Հիմա ինձ քիչ առաջ ուղարկեցին, էլի ինչ-որ թարմ թխած նյութեր բանի, մամուլի, էլի այն մասին, թե մենք ում ենք ընտրելու։ Ինձ ուղարկում են, ես նայում եմ, թե մենք ում ենք ընտրելու։ Հա, այսինքն սա նաև քարոշչական նպատակ ունի, պրոպագանդիստական նպատակ ունի, սա նպատակ ունի ստվերելու բարձրագույն դատական խորհրդի հեղինակությունը, նպատակ ունի ստվերելու ազգային ժողովի հեղինակությունը, որովհետև երբ որ հարց է առաջանում, որ ԲԴԽ-ն ֆավորիտներ է ուղարկել, դա համ ԲԴԽ-ին է հարվածում, համ մեզ է հարվածում, այսինքն ի՞նչ է, նշանակում է, մեզ կարան ֆավորիտ ուղարկեն և մենք ըստ այդ մտրություն անենք, ոչ։ Ես խնդրում եմ, որ մեր բոլոր գործընկերները ապագայում պարտադիր հաշվի առնեն այս բոլոր հանգամանքները, որի մասին մենք խոսեցինք, և մենք մեծ սիրով պատրաստ ենք բոլորին լսելու այստեղ, բոլորի հետ քննարկելու։ Մենք ունեցել ենք դեպքեր, երբ որ նշվեց այդ մասին, երբ որ դատավորը մի անգամ եկել է, չի ընտրվել, հաջորդ անգամ ընտրվել է, որովհետև ժողովուրդ ջան, մենք կաշկանդված ենք օրենքով, մենք չենք կարա երյակից երկու հոգու ընտրել, երյակից պիտի ընտրենք մեկ հոգու, և ուզենք թե չուզենք, միևնույնն է, այդպես է լինում։ Ու քանի որ մեր սիրելի ինդիմադիրները հիմնականում չեն մասնակցում քվեարկություններին, ստացվում է, որ որոշ թեկնածուներ զրո են ստանում, որովհետև նվազագույնը 65 ձայնով պիտի ընտրվի մյուս թեկնածուն։ Հետևաբար եթե 65 հոգի է մասնակցել քվեարկությանը և մեկ հոգի ընտրվել է, նշանակում է այն երկուսը պարտադրված է զրո ստանալու։ Իսկ սրանք բան, բայց սրանց մասին կարելի է խոսալ, խոսալ բաց տեսքով, տեքստով։ Եվ ես վստահաբար ասում եմ, հարգելի գործընկերներ, տեսեք, մեր հանրությունը ազգային ժողովից որոշակիորեն դժգոհ է, մեր այս բանից, երբեմն գզվրտոցից, հա, հանդիմության հետ, այդ պինկ-պոնգից, որը մեզ էլ դուր չի գալիս։ Խնդրում եմ դատական համակարգի ներկայացուցիչներին, եկեք և ուրիշ բովանդակություն հաղորդեք այս ամբիոնին, եկեք խոսեք իրավունքի մասին, եկեք ու գուցե նաև ազդեք մեր բանավեճի որակի բարձրացման վրա, չնայած ես տեսնում եմ, որ մեր ընդդիմությունը բանի, հին Հռոմում բանը, Սուլայի պրոսկրիպցիաների ցուցակը կար, չէ, Սուլան պատից կախել էր պրոսկրիպցիաներ, տենց մարդկանց անուններ, իրեն անցանկալի
անձանց անուններ, որոնց հետապնդում էին, բանտարկում էին, սպանում էին եւ այլն, նույնությունը հաճախ այս դատավորների թեկնածությունը վերածվում է պրոսկրիպցիաների ցուցակի, գալիս կարդում են, «Էս ինչան, էս ինչ, լավ դատավոր, էս ինչան, էս ինչ, վատ դատավոր»։ Դա էլ է վատ, դա էլ է դատավորների եւ դատական իշխանության նկատմամբ թիրախավորում։ Բայց նույնիսկ այսքանով, մեզ պետք է այս քննարկումը, մեզ պետք է բանավեճը, մեզ պետք է խոսել դատարանների իրավունքի մասին, արդարադատության մասին, եւ ես նորից խնդրում եմ եւ առաջարկում եմ, որ այսուհետ մենք փորձենք այս գործիքը արդյունավետորեն օգտագործել։ Այսքանը, շնորհակալություն։